Մինչև այսօրվա մեր հայտագրի սկսելը
Թուրքվեք ես իմ խորին շնորհակալություն հայտնել Ավստրալիայի հայերապահական դաշնակցության դրոկոմիտեին, որ պարգևեց մեր այս գեղեցիկ ձեռնարկը. Սիրելի բարեկամներ, այստեղ բոլորը խոսեցին հայերապահական դաշնակցության մասին. Թուրքվեք ես էլ մի փոքրիկ անդամը լինելով այդ գուսակցության, իմ մտքերը արտահայտեմ, բայց շատ կարծևով։ Օգտվելով առիթից, ուզում եմ մեջ բերում անել մեծ մտավորական Նիկոլ Աղբալյանի խոսքերը, երբ ասաց, երբ հայ ժողովուրդը չունի քաղաքական իրավունք, անմահ է դաշնակցությունը և պիտի գործի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր աշխարհում մեկ սփռված այս գուսակցությունը իր անդամներով միասին, իր ուսերի վրա տանում է հայ դատի գործնեությունը և չի լռելու այնքան ժամանակ, մինչև բոլորս հասնենք մեր նպատակին, ազատ, անկախ և Միացյալ Հայաստանի կերպմանը։ Սիրելի բարեկամներ, բոլորը բարի եկեք, շնորհավորում եմ 124-ամյակը և 50-ամյակը, ցանկանում ձեզ բարի վայելում և բարի ժամանց։ Ասեմ, որ շատ ծանր օր է այսօր ինձ համար, բայց ձեզ լավ երեկո եմ խոստանում, որտեղ շատ անքուն ձևով երեկ մեր բռնում մինչև ժամը երեկը երկել եմ, բայց դա նշանակություն չունի, երկելու եմ ձեզ համար։ Ձոր դաշնակցության ձափերով Պաշտպան համայն հայության, ազգի գոյության ու գոյատեման, ցանկան քո կյանքին միշտ երկայնություն, կեցես ուղղվով մեր դաշնակցություն, ցանկան քո կյանքին միշտ երկայնություն, կեցես ուղղվով մեր դաշնակցություն, եղել ես կանգուն, Արգ եղ ազնեմ կում պաշել թաշտավով, գեցել
Սերի բարեկամներ, այս երգը, որ պիտի երգեմ, կարծում եմ, որ բոլոր իր կողմից սիրված երգ է։ Երգը գրել եմ 91 թվականին, երբ Թաթուլ Կրպեյանը և Սիմոն Աչիգյոզյանը զոհվեցին Ղարաբաղում։ Միասին, ովքեր որ սրահում, կան, միասին երգում ենք, Լեռան լանջին։ Watch
Okay.
Իր խմբով ընդիմանում էր թշնամուն
Երբ բազմահազար ճշնամին եկավ ընդամենը մի քանի հոգեանոց մեր ազատամարտիկների վրա, կարոտը եւ իր արյուծ տղերքը դիրքերը պահեցին, եւ ոչ մեկ չեր նահանջում, բայց երբ ճարչկար կարոտը հրամայեց իր ջոկատի տղերքին, որ բոլորդ ետ քաշվեք, ես կպահեմ դիրքերը. Տղերքը չէին հնազանդում, բայց քանի որ կարոտն էր արդեն հրաման տվել, տղերքը բոլորը ետ քաշվեցին, եւ կարոտի գնդացիրը չլռեց այնքան ժամանակ, մինչև կարոտը անհետ կորավ. Բայց հույսով ենք, որ որևէ մի օր մեր ընկերը կվերադառնա. Երգը նվիրել եմ կարոտին. Shalom, shalom, shalom.
Nersik Ispiryan, Sporkis Kanezi, Volkan Karovatsa, Arkanovetsi, Ambossa Bakhtu, Merkezamat, Surat Zerkida Bayreni Mojakarat, Ambossa Bakhtu, Merkezamat, Hafagat Bayreni Mojakarat, Ramana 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 Ramana
իսկ հիմա բոլորով միասին, քանի որ խանդավառված ենք, բոլորի սրտի ուզած երգեր երգելու։ Աշխատած տես հայոմա, գերիդայ նախ քուրքի գա, I'm gonna make it.
Հայտարարություն անեմ, այստեղ եմ գտնվում իմ շատ մտերիմ ընկերս, քիչ առաջ տեսանք, որ ձեռնվեցին և հանդուրվեցին, նաև կարողում ասել հեղափոխական երկերի, աշուղական և գուսանական ժողովրդական երկերի շատ հատուկ մեկնաբանեց, ծափարենք էդիկ դարֆիդյանին, ձյավ ընկերոջ ես, ներկուզեմ, ես ընկերոջ ես, ներկայացնել, մեր շատ սիրելի Էստեր Բոլովեճանաչմեկ, հագո
ժողովուրդ ջան, այս երգը նվիրել ենք կամավորներին, որոնք գնացին Արցախ, ոմանք վերադարձան, կերտեցին Արցախի վերածնունդը, որոնք էլ չվերադարձան, ով կամավոր է գրվում։ Oh,
հակում սարապած ամնախած, կարիններ եմ ամումնա, ոցեր ու ամշեջ, սատրակներ չի բարգում, պահում է իր մեջ, կարիններ եմ ամումնա, ոցեր ու ամշեջ, սատրակներ չի բարգում, Սիրելի բարեկամներ, հիմա ուզում եմ ներկայացնել իմ շատ սիրելի Լևոնյան ընտանիքի մեջ ծնված Նարյուց տղուն, որը որ բոլորդ գիտեք։ Իմ միջալուց ուզում եմ ես պատմությունը պատմեմ Հակոբ Լևոնյանի։ Մենք ոչ մեկս գաղափար չունեինք Հակոբ Լևոնյանի մասին, 90-ական թվականներն էր։ Հոմը շատ մեծ գործունեություն էր սկսել Հայաստանում, և հանկարծ մեր տուն եկավ Վարսենիկը, և ասաց, Ներսիկ ասաց, մենք մի ընկեր ունենք, որ սենց, Պերջը, չեմ ուզում երկարացնել, որտեղ ցավալի պատմություն է, պատմեց ինձ և բրոշուր ստացա այստեղից Հակոբ Լևոնյանի ընտանիքից և իր գործունեության մասին։ Եվ սիրելի բարեկամներ, անկում գիշերները անցկացի, ասի անպայման թե երգը ստեղծեմ Հակոբ Լևոնյանի համար, և ստեղծվեց։ Միասին բոլորով երգում ենք Հակոբ Լևոնյանի երգը։ Արդեն ջան, հիշում ես։ Let's get it out of here.
Պիտի խնդրեմ, որ ովքեր տոմս չեն առել, թող անպայման վերցնեն, քանի դեռ ուշ չի։ Ինչ եք գործանելու, այն էլ չեմ ասելու։ Վարդան ջան, իսկ հիմա ժողովրդի հետ միասին երգենք մեկ անգամ ձիորեն, որտեղ
այդ երգը իրենք շատ են սիրում եւ ես արքից օգտվելով ուզում եմ մեկ անգամ զինվորեն երգը նվիրել բոլոր ավստրալիայի մեջ գտնվող մեր նահատակներին հատկապես իմ շատ սիրելի ընկերոջս Թորոս Ղարամանյանին Մեկան կերսին վորեք, հարածին դիճաչ, հիրասում, ուղտեք սարայեք, երկար ժամանակ, բարձը, բարձաստանի խորքի, երեն է նամակ, գրով եք բարով, կուշան եք դարով, Are you so good? Let's make a
Yes.
Yeah.
Merci. Thank you.
հայկաններ, բոլորը մոտեցեք հայկին եւ այդ դիվիդիները տարեք ձեզ հետ տուն, թողեք երեխաների ակաշները ողողվեն։